Մարդկանց անունների նշանակությունը, անունների խորհրդաբանությունը, թերևս հայտնի է հին ժամանակներից, որ մարդու անունն իր անբաժան ուղեկիցն է ծնունդից մինչև մահ, փաստ է, որ բոլորս գիտենք, բայց այն, որ մարդու անունը իր կյանքի ընթացքի վրա դրական կամ բացասական որոշիչ ազդեցություն կարող է ունենալ, ոչ բոլորը գիտեն։ Որպես օգնություն մերուն կնդիրներին, ովքեր կուզենային իմանալ իրենց անունների ստուգաբանությունը, կամ իրենց ապագա երեխայի համար համապատասխան անուն ընտրել, կներկայացնենք սիրված անունների նշանակությունը։ Դավիթ անվան նշանակությունը։ Չնայած շատերը պնդում են, որ Դավիթը հայկական անուն չէ, բայց շատ մասնագետներ այդպես չեն կարծում։ Օտարանունը Դավիթ է, վերջում «դ» եբրայական, իսկ հայերեն տարբերակը Դավիթ։ Հայաստանում ծնողները ի պատիվ հայտնի էպոսի մեծ հերոս Սասունցի Դավիթի իրենց որդիներին Դավիթ են անվանում։ Իսկ մյուս բացատրությունը, ինչպես նշեցինք, «դ» վերջավորությամբ եբրայական ծագում ունի, նշանակում է գեղեցկատես կամ սիրեցյալ, ինչպես նաև առատաձեռն։ Աստվածաշնչային ամենահայտնի անձն է, քանի որ ավետարանը Հիսուսին նաև Դավթի որդի է կոչում։